Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Մենք միասին շատ ենք իրար հետ շփվել, աշխատել, եւ դուք գիտեք իմ, կներեք, բացասական վերաբերմունքը սուբյեկտիվ իհարկե իրավաբանների նկատմամբ, եւ եթե դա հանում եք այդ հանգամանքից ձերբազատվում եք, ապա պետք է նաեւ իմանաք իմ դրական վերաբերմունքը ձեր նկատմամբ, որքանով է դա ձեզ հետաքրքիր թե չէ, դա ուրիշ հարց է։ Այդուհանդերձ, մի քանի հարց ունեմ, կօգտագործեմ նաեւ արձագանքի պահը, որ հասցնեմ։ Տեսեք, դուք անդրադարձաք իմ հարցին, շնորհակալություն դրա համար, որ չեք ուզեցել, որ գործընկերներին դնեք, ասենք, անհարմար վիճակում եւ այլ եւ այլ, եւ հրաժարվել եք մանդատից։ Բայց ասենք խորհրդարանի նկատմամբ հարգանքից ելնելով։ Բայց չէ՞ որ կարող է պատահի տեսականորեն դուք չընտրվեք։ Բայց այդ դեպքում դուք հրաժարվել եք մանդատից եւ կարեւորագույն պաշտոն եք թողնում։ Ստեղ դիսոնանս չկա արդյոք։ Հաջորդ հարցը հռչակագրի հետ կապված, որ նախագիծը կա սահմանադրության եւ տենդենց կա, որ հռչակագրին հղում չարվի։ Հնարավոր չի արդյոք հռչակագրին ուղղված հղումը մնա, բայց պրեամբուլայում մի միտք ավելացվի, որը ակնհայտորեն ցույց կտա, որ մենք որևէ տարածքային պահանջ, որևէ նկրտում մեր հարևանների նկատմամբ չունենք։ Տեխնիկապես դա հնարավոր չի լուծել, որ համ հռչակագիրը մնա, համ այդ հարցը լուծվի։ Հաջորդ հարցը՝ Գերագույն դատարան, որտեղ պետք է լինի նաև սահմանադրական դատարանը, թե այնպես ինչպես որ կա ձեր կարծիքը։ Երդման հետ կապված դուք շատ լավ անդրադարձաք երդման հետ կապված, շատ կարևորեցիք։ Բայց տեսեք, Բարձրագույն դատական խորհրդի նախագահի հետ կապված վարչապետի հրահանգով գործից ազատվելու հանգամանքը որքանով էր դա սահմանադրականության մեջ տեղավորվում, եւ դուք, եթե ոչ հրապարակային, ապա գոնե խմբակցության մակարդակով քննարկումների ժամանակ կարծիք հայտնել եք։ Պարոն Աղազարյան, շնորհակալություն, շնորհակալություն նաև համագործակցության համար։ Ես գիտեմ ձեր բացասական վերաբերմունքը իրավաբանների նկատմամբ, որը նաև պրոյեկտում էր իմ նկատմամբ, բայց շնորհակալություն, որ նաև դրական խոսքեր լսեցի ձեր կողմից, իմ անձի հասցեին։ Շատ հստակ եւ պարզ կասեմ, հարգելի գործընկերներ, շատ անկեղծ։ Ես, այո, ես շատ գիտակցաբար գրել եմ պատգամավորական մանդատից հրաժարվելու դիմում, որովհետեւ առաջին չեմ ուզել, որ իմ խորհրդարանական գործընկերներ, չեմ ուզում, որ իմ խորհրդարանական գործընկերներ, այդ թվում դուք, կաշկանդված լինեք նրանով, որ գիտեք, դե հիմա բաբա բանը չընտրենք, որ մնա պատգամավոր, բայց հետո իրար հետ աշխատելու ենք, լավ, արել, ավելի լավ գնանք ընտրենք, ոչ։ Եթե դու ստանձնում ես որոշակի դերակատարություն, դու պետք է գնաս առաջ։ Դու չպետք է վախենաս։ Ես շատ եմ սիրում իմ խորհրդարանական աշխատանքը, ես շատ եմ սիրում սահմանադրական դատարանը, ես արմատներով սահմանադրական դատարանից եմ։ Բայց ես չեմ ուզում իրավիճակ ապահովեմ, որ գիտեք, ստե չստացվի, ստե գոնե կմնամ, ոչ։ Սա բարոյականության խնդիր է, սա էթիկայի խնդիր է, սա ճիշտ է, պարոն Աղազարյան։ Եթե ես հնարավորություն ունենայի ավելի վաղ հրաժարվեի մանդատից, հավատացնում եմ ձեզ, ավելի վաղ կհրաժարվեի մանդատից եւ այստեղ հանդես կգայի ոչ թե երկակի կարգավիճակով, այլ որպես սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու։ Սա ինչ վերաբերում է ձեր առաջի հարցին, եւ իմ կարծիքով սա երևի թե ճիշտ մոտեցում պետք է լինի հետագայի համար, որտեղ որևէ մեկը չպետք է կաշկանդված լինի։ Ինչ վերաբերում է ձեր հաջորդ հարցերին, հռչակագրի, սահմանադրական դատարանի, գերագույն դատարանի կամ պաշտոնավարման ավարտի վերաբերյալ, եթե թույլ տաք, այս հարցերին չեմ պատասխանի, ոչ թե նրա համար, որ չունեմ այս հարցերի պատասխանը, այլ որովհետև այս հարցերը կարող են ձեր կողմից դրական քվե արժանանալու պարագայում դառնալ նաև սահմանադրական դատարանում քննարկման առարկա, եւ ես ստիպված պետք է լինեմ այնտեղ պատասխանեմ այս հարցերին։ Եթե պատասխանեմ այսօր, ստիպված պետք է լինեմ ըստ էության ձեռնպահ մնալ այդ հարցերի քննարկումից սահմանադրական դատարանում։ Իսկ ես մտածում եմ, եւ սահմանադրական դատարանի կարգավիճակը եւ դատավորի կարգավիճակը պահանջում է, որպեսզի դու ապահովես անաչառություն եւ թույլ չտաս հրապարակային ելույթներում անդրադարձ այնպիսի հարցերին, որոնք կարող են քննարկման առարկա դառնալ սահմանադրական դատարանում։ Հավատացնում եմ ձեզ, ես չեմ խուսափել պատասխանից, ես տվել եմ միակ հնարավոր պատասխանը, որը կարող է տալ ձեզ սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուն։ Մնացած պատասխանները կլինեին, կներեք, այդ թվում երդման տեքստից դուրս։ Շնորհակալություն։ Իսկ ԲԴԽ-ի հետ կապված մոռացաք, թե դուք հարմար չեք գտնում պատասխանել վարչապետի հրահանգի հայտնի ԲԴԽ-ի նախագահան, որ հրաժարական տվեց։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահան։ Այդ բանալու եւ հաջորդը մի քիչ պրովոկացիոն բնույթի հարց կներեք իհարկե։ Բնականաբար Տիկին Թովմասյանի հարցադրումը նաև շարունակելով, դուք ասենք գնում եք թիմից, քաղաքական թիմից եք գնում Սահմանադրական դատարան եւ շատ ժամանակ ուղղակի ձեր հայացքները կհամընկնեն, որովհետեւ դուք այդ արժեհամակարգի կրողն եք եղել, ձեր հայացքները հիմք կհանդիսանան այս կամ այն որոշման հետ կապված ձեր դիրքորոշման պահով։ Հարցս հետեւյալն է պրովոկացիոն։ 0-ից 100 շկալայում, որտեղ 0-ն այնա, որ դուք վարչապետի հրահանգին չեք ենթարկվի, 100-ն այնա, որ ենթարկվի վարչապետի հրահանգին։ Որ բանը կզբաղեցնեք էլի հորիզոնականը։ Պարոն Ղազարյան, փորձեմ այլ կերպ պատասխանել հարցին։ Պատկերացրեք, ես բժիշկ եմ եւ տանել չեմ կարա ինչ-որ մարդուն, բացարձակապես, որևիցե եղանակով այդ մարդուն տանել չեմ կարող։ Բայց այնպես է հայտնվել, որ վիրահատական սեղանի վրա այդ մարդը եւ իր կյանքի փրկությունը կախված է ինձանից։ Ես ինչի կարևորեցի երդում, ես գիտեի, որ այս հարցը գալու է, որտեւ անկախ նրանից, թե ես ինչպես եմ վերաբերում այս կամ այն սուբյեկտին, ես պետք է առաջնորդեմ այս փոքրիկ երդմամբ։ Սիրեմ, չսիրեմ, լավն ա, լավը չի։ Ես պետք է առաջնորդվեմ երդմամբ։ Ինչպես բժիշկը պարտավոր է առաջնորդվել երդմամբ, Հիպոկրատի երդմամբ եւ բուժում եւ առաջի օգնություն ցուցաբերել, այլ ոչ թե անձնական նախասիրություններով։ Չկա նենց մարդ այս դահլիճում, այս դահլիճից դուրս, նույնիսկ այս երիտասարդները, որոնք նստած են, յուրաքանչյուր ունի քաղաքական միտք, քաղաքական տեսլական, քաղաքական մոտեցումներ։ Մեկը սոցիալիստ է, մեկը կարա լիբերալ լինի, մեկը ազատական, շատ ազատական, մյուսը շատ պահպանողական։ Չկա մարդ, որ չունենա քաղաքական նախասիրություններ։ Քաղաքական նախասիրությունները մի բան են, երդմամբ առաջնորդվելը եւ քո լիազորությունները համապատշաճ իրականացնելը այլ բան։ Դրա համար իմ կարծիքով ես մաթեմատիկական թվերով չպատասխանեմ ձեր կողմից բարձրացված հարցերին, որովհետև դա սխալ կլինի, բայց ասեմ ձեզ հետևյալը շատ հստակ, որ յուրաքանչյուր պետական պաշտոնյա պատասխանատու է օրենքի, սահմանադրության, սահմանադրական դատարանի պարագայում սահմանադրության եւ իր սեփական խղճի առջեւ։ Այսքանը, շնորհակալություն։